Մասնագիտությամբ կենսաբան ֆիզիոլոգ եմ։ Աշխատել եմ բանկային համակարգում 8 տարի։ Աշխատելու ընթացքում օրից մի օր աշխատակիցներից մեկին անհրաժեշտ եղավ օգնություն։ Ես առաջարկեցի իմ օգնությունը, տանը ունեի ակնամոմ, ես ստացա մահլամ։ Մահլամը օգնեց կնոջը եւ այդ խնդրից ազատվեց։ Բրենդը ստեղծվել է 2021 թվականին։ Մահլամը եւ ոգեթուրմը առաջին պրոդուկտներն են եղել։ Սկիզբը ինձ համար շատ դժվար էր, որովհետեւ մեծամասնությունը դեմ էր, չէր հավատում, որ մենք կունենանք հաջողություններ։ Բայց այսօր ունենք 15-ից 16 տեսականի պրոդուկտներ։ Հայկական իրականության մեջ միշտ բոլոր հարցերը լուծողը տղամարդն ա եղել, այսպես ասեմ, բանակցողը, խոսողը։ Երբ որ ես առաջին անգամ բախվեցի այն հարցին, որ ես պետք է սարքավորումներ ձեռք բերեի առաջին անգամ ու բանակցեի գործարարի հետ, ոչ ոք այդ պահին ինձ չէր աջակցում, ասում են չի ստացվի։ Զանգեցի, սկսեցի բանակցել։ Կարողացա առաջին այդ իմ պատնեշը հաղթարել որպես կին բանակցության եւ կարողացա նրան համոզել, որպեսզի նա ներկրի դրսից այդ սարքավորումները մեզ համար։ Ես հասկացա, եթե դա ինձ մոտ ստացվել է, ուրեմն մնացած բոլոր հարցերը պետք է որ ստացվեն։ Հենց ընտանիքի անդամները ի սկզբանե դժվարանում էին հավատալ, որ ես շուտ կհասնեմ հաջողության, բայց այժմ ամուր կանգնած են կողքիս։ Աղջիկները շատ-շատ են ինձ օգնել բիզնեսի կայացման հարցում, հատկապես մեծ աղջիկս։ Ամուսինը շատ օգնում է ինձ նաև առաքման հարցերում։ Կինը իր էությամբ ստեղծող արարող է եւ ընտանիքում, եւ աշխատավայրում։ Կնոջ միայն հաղորդակցելու, տարբեր կողմից զարգացմանը նայելու հմտությունները նպաստում են, որ մեր աշխատաշուկան ավելի կայուն եւ զարգացած լինի։